Armen Garoyev Shake Gundjian Getronener stegi midi unenan nagarchagan gorzeru tsutsahantes, vorë gazmagerbvats e hamaskayin hay gertagan yev mishagutsayin miutyan Quebec-i sanahin masnadjogin gogme. Hombidi tsutsatrvin arvestaket Garo Margosyanin gorzera. Hay Horizont ZZD aisor Garo Margosyanin dan mec yegatsenk tsanotanalu yev tsanotatsnelu zink yev ir gorzera. Parev Garo, inchpes e? Parev Tamar, tu inchpes es? Shat lav, shat urakh enk vor hosenk aisor. Vor mezi întunețic. Inci ne vor să-i zimăreți, vor voroșec, ai stari vești ce abeți tuța antesmă, gaz mă gerbel. Era cam tian, mi-ți pavagan, jamanage, zuluțian mă, cea gerdavor, dramaturtian mecinga zei, hedo e gav hivantuțiune, varagă, covită, e vait poloră, tășpahta par, gheancă s-a împohciutian, dagnuvra arav. E voci mea în hivantuțiune, covită, այն նաև Հայաստանի և Արցախի ամբողջ մեր ամբողջ երազներու բլուզումը դեսանք դժբախտաբար և անձնապես ինձ շատ շատ ձանր աստեց վստահ եմ բոլորիս ալ այդպես էր բայց իրականության մեջ այդ ժամանակաշրջանին անդրադարձա որ գյանքը որքան դարրնակ բանն է եղել կգարձեի անմահ բանն ունին վրաս բայց այդպես չէ եղել շատ շատ թյուրին մահկանացուի գերբարը ստացած էի եւ անշուշտ դարիքն էլ թեր խաղացավ եւ այդ ցուլությունը բաճարապանեցի այսպես ասենք որպես ցուլություն բայց կգարձեմ այդ փոփոխություն ամբողջական փոփոխությունը բավական աստեց վրաս որպեսզի կարողանամ հաղթահարել այդ զգացությունը ինքսինքս տվի նոր մոդեցումի մը ասի որ ինչ որ գրնամ ուրախ ըներ դրամատուրգիան սփոխել որպես գարնամ շարունակել եւ իսկապես դգարձեմ հիմա կենտատրեմ որ հաջող աշխատանք մնե որ դարվեցավ այս երկու դարվա ընթացքին 50-ի չափ նոր տեխնիկով նոր աշխատացեվով մը փաստելի մեծակույն մասով փաստելի գավիչներու աշխատանքով բավական լավ կունավոր ուրախ նյութեր մեջտեղ եկան։ Եվ ուրախ եմ այդպես ընլալուն համար, եւ նաեւ քոհ եմ եւ երախտաբարտ, որ այդպես կրծա այդ ամբողջ դժվարությունները հաղթահարել։ Գարո, ընդհանուր առմամբ ուրեմն թեմամը ունի ցուցահանդեսը։ Այս անգամ ոչ, այս անգամ բարձ ազատ Եվ անգաշկանդ այսպես ենք, առանց մտածելու շատ, քույներու խաղերով, հետո չէ որ ես բավական դխուր նյութերով սպաղած եմ միշտ, այդ դխրությունը վերածեցի ավելի թե քունավոր և թե միևնույն ժամանակ նաև մշուշոտ նյութերով շուրջ, որտև դեսարանի, եթե դեսարան էր գծածս, մշուշը ես միշտ պաշտած եմ իրականության մեջ, թե մշուշը և թե աշտանային գույները։ Եվ այդ երկու նյութերուն շուրջ կրնամ ասել, որ ամփոփվեցավ իմ ամբողջ ուշադրությունս։ Մենք անհամբեր ենք, սակայն երթանք ստուդիո և մեզի մի քանի օրինակներ ցույց պիտի տա Գարոն։ Բարձրապես նմուշներ են, այն ինչ որ պիտի ցուցադրվին, նմուշներ են ասենք, և ոչ միայն այս շրջանի գծվածներն են, այլ նաև խառնած եմ ուրիշ ժամանակները, օրինակ այս մեկը, Չրաներգե, որը հունական բան ունի, շունչ ունի մեջը, որը անցյալին եղած է, իսկ այս երկուքները, երկուքը որ գոյություն ունին հոս, արդեն դպաքրական, եզակի դպաքրության արդյունքներ են, ասալ իմ սկսպնական գործերս մեկն է, անշուշտ դարված այս անգամ Ավետիս Ահարոնյանի ազատության ճանապարհի քրքեն ներշնչված։ Ահարոնյանը բավական աստած է վրաց, ինչպես Դանիել Վարուժյանը։ Հայույանքը այնպիսի բորդկումն է մեր ժողովրդին և այնքան բաճարապանյալ հայույանքը։ Հարց ան է, որ այս գործին մեջ ես հանդգնեցա
մեր կորձել վարուժանին, որով դեվ ինքը այդ բորդկումը, որ ծույց պտա մեր չարտերում ամպողջ եղերության վրա, բայց ես որպես բադանի այն ժամանակ չգրծա հանդուրժել լրելյան ընդունիլ այս բոլորին, պետք էր անպայման օրեն ունենալ Աստծո թեմքը, որուն հայույանքը գերտար, թեմքը, թե ինչպես կրնա Աստված ընդունիլ իր շինած հողեղեն արարածը, ինչ պատճառությամբ կրնա իրեն հայույել, և իսկապես յուրականչուր դող իրեն նամանավանդ դեղմը ունի, որ գսե, որ ինչպես մեր ոսկորները, մեր ոսկորներում կուն նշխարը շինեցինք, այդ կան զորավոր արդայություն ես երբեք չեմ ընսկացած ուրիշ պանաստեղ ձիգողմեն։ Եվ ուրեմն ճանացի այս նգարին մեջ տնել Աստծո արդայությունը։ Եվ բարեբախտաբար, և բախտավոր եմ իսկապես, որովհետև այս գործին մեջ երկու աչքերը յուրականչուր տարբեր արդայությամբ է, որ մեջտեղ կա։ Մեկը ներողի, մյուսը փարգացած, թե ինչպես տուն կհանդգնիս այդպիս բանն էլ։ Այս մեկը, որ ցույց կտա իմ ստուդիոս, իմ աշխատանոցս, սկզբնական շրջանին Կանադայի մեջ, այս ալ 1973-ի գործ է, որ այսան, որ բահած է իմինչև այսօր, և այսօր ծուցահանդեսից պիտի ներկայացնեմ, ուրեմն այդ ժամանակվա իմ խրջիցս էլ վառարանին շուրջ և իմ ամպողջ առարգաներով կծակրության, և նաև մեծակույն սխալներես մեկը հոն է, որ դե մոր ես սիգարետը գոյություն ունի։ Կարո՞ղ եք մեզի գրնա սպասադրել աս տեխնիկին մասին։ Այո, աս տեխնիկը, տեխնիկին վրա մոտավորապես 10 տարի աշխատեցա, որովհետև այնքան հետաքրքրական և հազվագյուտ տեխնիկ մնե։ Աշխատացեմ, որ արվեստագետին ազատություն և միևնույն ժամանակ այնքան սեղմ դիսցիպլինի մեջ պետք է ելա ինքը, որպես իգարենա ամեն ինչ ղեկավարել, որովհետև այնպեսի տեխնիկ մնե, որ պիտի կծես մագերեսի վրա, ովև է մագերեսի վրա, լա տապանցիկ կամ լա ոչ տապանցիկ, այդ մագերեսին վրա կծվելեմ վերջ գաղնավոր կծակրություն, չես տկեր, որ այդ մագերեսին վրա մնա, այլ նաև պիտի փոխադրես թուղթի վրա, թուղթը պետք է թացրլա, և այնպիսի աստիճանի մը տակությամբ, և նաև մելանները դա այնպիսի լուծված, որ պարտություններ չներգայացնե։ Եվ ուրեմն եղած կծակրություն եղածով ամպողջությամբ, երբ պատրաստ է, կարևոր չէ քանի օր աշխատարես վրան, ուրեմն եղածով շրջանակի մեջ տնել է անտին, բիդի չտնես ադիկա շրջանակի մեջ, այլ բիդի դբակրական մեկենայի մեջ բիդի փոխադրես։ Ուրեմն ամեն բաներ կծված է իր չապերը, և ուրեմն կծված մագերեսը պիտի բերես և դեղավորես իր չապին համեմատ։ Եվ ավելի վերջ, ուրեմն միևնույն ժամանակ, թուղթը, դբակրական թուղթը պիտի թացնես, և անգևերջ չորցնել է վերջ քիչը, անալ կարևոր է որքան պիտի թացրլա, որքան չոր պիտի լա։ Ուրեմն պիտի բերես և դեղավորես կծակրության վրա, և ուրեմն կլանեն պիտի անցնես, և պիտի դվվի այսպես ենք, պիտի կծակրությունը էլ է թուղթին վրա, թուղթի մագերեսին վրա, և որովհետև ամբողջ մելանը այդ թուղթին վրա պիտի էլ է վերջացավ, այդ է, այդ թուղթին վրայինն է օրիժինալը։ Եվ ուրիշ չի գնալ գրկնվել։ Ուրիշ բան չի գա, որովհետև ամբողջ մելանը թուղթին վրա անցավ, ասե տեխնիկը։
Այսինքն նգբահե իր արժեքը, որտեվ ամեն մեկ կձակրուտենեն, մեկ օրինակ կա եւ երկրորդը չի գրնարել լալ։ Գրնակ մեզի օրինակ մտալ աս կորձերեն մեգուն։ Աս կորձերեն։ Աս մագերեսին։ Շատ հետաքրքրական է։ Ուրեմն այդ ազատությունը, որ ունենաս աս տեխնիկի մեջ, հետևյալն է, որ գրնաս նամանավանդ իմ աշխատանքս, այդ կետրոնացում ունեցավ մագերես, ես սևով, սև մելանով գներգեմ, եւ անգևերջ լուսավոր բաժինները գներգայացնեմ սրպելով մելանը։ Ուրեմն ասի նեգատիվ բանն է, միջոցն է, պոզիտիվը վրանք գծելն է, պոզիտիվը սևն է եղածով, ուրեմն այնչ որ լուսավորումը պետք է ներգայացնես, սա դա պիտի սրպելով, եւ սրպելն ալ իր ժանդրը ունի, որքան զորավոր պիտի սրպես, օրինակ սիգարետը այս բարակային ավելի ջերմակ է, քան թե իր տեմպի ջերմակները, ուրեմն ավելի զորավոր սրպվել է, քան թե տեմպինը։ Եվ այնքան քեղեցիկ աստեցություն այս սևի և ջերմակի, որ կպաշտեմ այս սևը ջերմակը պատմությունը, թե և ժողովուրդը կունավորները գսիր է, կունավոր, բայց ինձի համար, որտև լուսանկարչական ասպարեզան ալանցածին ես, այնպես որ լուսանկարչության մեջի իմ կիցած, իմ կիտությունս այդ ժամանակվն է, այս տեխնիկին վրա շատ ավելի հմուտ երբով դուսելավ։ Ասալ հունական բանաստեղծությանը դիտողոսը դված եմ, որ ծառերը ոտքի վրա գմահանան, այդ խորհրդավոր անունը կգրե, ուրեմն ծառերը չեն ինար, և իսկապես եթե ծառը արմատներ ունի, չի ինար, ոտքի գմահանա, ինչպես ժողովուրդներու մասին գրնասել եւ հայ ժողովրդի համար ագրնասում են բանասել։ Չենք մահանար։ Անշուշտ է, անշուշտ է։ Գարո, ինչ որ գնագադենք ընդհանրապես քո գործերուտ մեջ միշտ դեղ գտնե բանաստեղծությունը, պոետիկ են գործերդ եւ միշտ իմաստ մգա, եդեւը խորք մգա, ինչն է որ քեզի այս ժանրի գործ արդատրելու գմղե։ Շատ գանուխ են բադարեգան շրջանես, ընդերցումը եղած իմ մեծակույն սպաղումս, և շատ հբարդ եմ իրականության մեջ, որ բանաստեղծություններ, բանաստեղծական գործեր գարտալու մեծ սիրահար էի ես, և որովհետև երկու մշակույթներու ծնունդ եմ ես, թե հունական և թե հայկական, այնպես որ այդ երկու մշակույթներեն մեծապես աստված են, լակրող, լապանաստեղց, բայց հայկական քրագանության աշխարը ամբողջությամբ դարբեր աշխարը մնե, և էր մեկ սկիզբեն ինձ համար, ուրեմն շատ աստված եմ ես, լատ Դանիել Վարժան, Թուրյան և այլ, բայց մեծակույն մասով այդ ժամանակին, այդ տարիքիս Մատեոս Սարիֆյանը եղավ իմ պաշտամունքի առարկա, և իր պատճառով ոչ միայն զատ-զատ կզակություններ ունիմ իր բանաստեղության գարճած, այլ հանդգնեցա իր մեկ բանաստեղությունը, որ 12 դունեի կպահգանա, որուն անունն է Խենտը, ուրեմն այնքան արդարադիչ բանաստեղություն է, որ այդ բոլորը քրչով նկարագրած են, և անցնական դպակությամբ մոտ 300 գդոր դպած եմ այդ բանաստեղության միայն։ Այս երկու քանդակները, որ ունիմ, մեկը հունակ հույն բարողն է, որ իսկապես աստված եմ Կազանձակիս անունով մեկուն ան, որ Զորբադը գրիկ կրած է, ուրեմն իրմե ներշնչված, որովհետև գսե բարողը ամենամակուր հոգին գրնա ունենալ, որովհետև բարով արդահայտվողը չի գրնար չարություն ունենալ իր մեջ, ամբողջությամբ կդրվի այդ բարին ոգին,
իսկ հաջորդը որ գոմիդասն է հետևած եմ Մինաս Մինասյանի դիզայներ մենք ունեինք ավելի ճիշտ մահացավ դժբախտաբար անոր դիզայնին վրա փորակրություն ստեղծած եմ եւ դա գեր արդեն ավելացած եմ նաեւ ժողովուրդն է ամենեն ստեղծագործողը կացեք եւ սովորեցեք նրանից անոլավ այդպես իսկ անգյունը դա իմ շատ բաշտելի Ավետիս Ահարոնյանը որ քիչ առաջ արդեն հանդիպեցանք մյուսը յագին մեջ այդ ալքանթագ է ինչպես ասի բաշտելի անցերու մեր կրողները բոլորն ալ արդեն բաշտելի են մեր կրողները չգա ուրիշ բան այդքան Եվ ահա սիրելի հերոստատի դողներ։ Այսօրվա մեր այցելությունը արվեստագետ Գարո Մարգոսյանին դունը շատ հաջելի էր։ Իրականության մեջ դագավին գրնայինք ժամեր եւս հոս մնալ եւ զրուցել Գարոին հետ։ Բայց մենք արիթ վիդիդանք ցեզի անցամ ծանոթանալու թե Գարոին եւ թե իր կորձերուն։ Միասնապար ներկա գտնվելով մայիս 27-ին ուրբաթ Արմեն Գարո եւ Շաքե Գյունջյան Գետրոնեներս ուրդեղի բիդի ունենա իր կորձերու ցուցահանդեսը։ Գազմագերբությամբ համասկային Քեբեկի սանահին մասնաճյուղին։ Ուրեմն ցուցահանդեսը պիտի դևե 10 օր եւ գհուսանք որ բոլորդ ներկա գտնվիք եւ հոն գտեսնվինք։ Ուրախ ենք հայտարարելու ձե Մոնտրեալի Հայ Գետրոնի Ավետիս Ահարոնյան սրահի ընկերային եւ ընտանեկան հավաքները պիտի վերսկսին ամեն 5-7-ի 12 մայիսին սկսյալ երեկոյան ժամը 7-ին։ Հաջելի այս երեկոները կընդգրկեն խաղեր, երաժշտություն, դնային երշիկ եւ սանդվիչներ։ Ուրեմն Փարիժամանց։ Արևներ Լատակյան։ Այսօր շաբաթ, 23 ապրիլ 2022-ին դեղի գունենա Սուրյո երդասարտական միության գայձակ մասնաճյուղի գազմագերված ապրիլյան նահատակներու նվիրված մոմավարությունը Սպյուրքեն Հայաստան խորակրով, որում պիտի հաջորդե ապրիլյան ոգեգոճման հանդիսությունը գազմագերբությամբ Սուրբ Աստվածածին եկեղեցվո թաղական խորհրդին Գիրագի 24 ապրիլ 2022-ին հավարդ Սուրբ եւ Ամմահ Բադարակին Լատակիո Սուրբ Աստվածածին եկեղեցվո շրջապագեն ներս։ Ուր նաեւ դեղի պիտի ունենա Ձագեբսագի զեդեղում ապրիլյան հուշարձանի թիմած։ Սույն ցերնարգին պիտի մասնակցին Լատակիո մեջ գործող բոլոր միությունները, Սուրի օգնության խաչի շուշի մասնաճյուղը, Հոմենտմենի Լատակիո մասնաճյուղի սկաուտները եւ փողերախումբը, համասկայինի Վահան Նավասարդյան մասնաճյուղը, հայկական բարեգործական ընդհանուր միության հայ երդասարտաց ընկերակցությունը եւ փողերախումբը, Սուրյո երդասարտական միության գայձակ մասնաճյուղը եւ Սուրյո բադանեգան միության Արցախ մասնաճյուղը։ Այսօր հայ ժողովուրդը ոչ մեկցեով իրավունք չունի, ինչպես այսօրվա իշխանությունները, Հայաստանի իշխանությունները, գործեն մեր աթիշողությունը գամաց-գամաց մարեցնել։ Մենք հայ ժողովուրդը ստիպած ենք, մենք հայ ժողովուրդը եզակի ժողովուրդ ենք եւ անպայման մեր տարերու ընթացքին չարչարանքեն յետ անկախություն ունեցող ժողովուրդ ենք, մենք ոչ մեկցեով իրավունք ունենք մեր հողերու, Արցախի վերաբերյալ զիջումներու, գամ մեր հաշողությունը խամրեցնելու հայտադի մեր բանջարդիրության հանդեպ արավել այդ բանջարդիրությունը գներարե մեր արևմտյան Հայաստանի հողեր մեր ցիրուցան եղած ժողովուրդ աշխարի 4 կողմ գներարե այդ բանջարդիրության մեջ գներարվի նույնիսկ մեր հայաբահբանուն մեր եկեղեցիով մեր զանազան միություններով մեր զանազան գուսակցություններով արավել
at banchadirutyunak benashanagi haya bahbanum. Հայկական ցեղասպանությունը տատրած է սկադոն լալի, բայց մենք պիտի շարունակենք ցավիլ մեր բոլոր հայ նահատակներուն հին և նոր, որովհետև առանց ցավի մենք կմոռնանք մեր գործընթացները և բանջարեր չենք կրնարելալ։ Բանջարությունը մեզի համար ամենօրյա ոգեգոչում է, ամենօրյա ծառայություն։ Մեր բոլորին պայքարը պետք է համագարկված լա։ Մեր միությունը բոլոր ազգին համար է, ծառայե բոլոր ազգի շահերը, և կհավատա, որ մենք պետք է քայլ բահենք համաշխարհային զարգացման հետ, և մեր նոր սերունդին ժամանակակից գիտությունը մատչելի դարձնելով, եթե այս քայլերը մենք չառնենք, չենք կարնար բանջարեր դառնալ, և մենք չենք կարնար մեր նպատակներուն հասնել։ Մեզի համար բանջարությունը և քաղաքականությունը կնշանակե մեր հայ ազգին և մեր հայրենիքին հզորացումը։ Շնորհակալություն։ Հայոց ցեղասպանության հայր ամյակին առիթով 2015 թվականին դեղի ունեցավ մեր 1.5 միլիոն նահատակներու սրբատասությունը։ Արդ, կրոնական և եկեղեցական իմաստով ինչ նորություններ հարաճացան։ Ուրեմն նախքան սրբատասումը կգադարվեր արարողություններ, հսկման արարողություններ և կգադարվեր հոգեհանգստյան արարողություն, որովհետև դագավին չէին սրբացած կամ չէին սրբատասված։ Իսկ սրբատասման ուրեմն գարկեն ետք, արարողություն են ետք, արժանացան մեր 1.5 միլիոն նահատակները սուրբ կոչվելու, և սուրբերու համար եկեղեցական հասկացողությամբ դիսական չի գադարվիր հոգեհանգստյան արարողություն։ Ինչու, որովհետև իրենք սուրբ դարձան և իրենք այս անգամ մեզի համար բարեխոս եղան Աստուծո միածին որդիի մոտ։ Ուրեմն մենք ունենք 1.5 միլիոն նահատակներ մեր մյուս բոլոր սուրբերու գողքին, և իրենք մեզի համար բարեխոս են։ Ուրեմն դիսական կետնի վրա, եկեղեցական արարողության կետնի վրա, ինչպես օրսի փոփոխություններ կատարվեցավ, գազմվեցավ նոր գարկմը արարողական դիսական, որ կգոչվի գարկ բարեխոսական։ Եվ գարկ բարեխոսականի ուրեմն արարողությունը կգադարվի ապրիլ 24-ի առիթով, մեծ եղերնի հիշատակի առիթով, և այդտեղ մենք շարական երգենք, առաքելական նամակներ, հին և նոր գդագարանեն ուրեմն ընթերցումներ, և անշուշտ ավետարանեն դեր Հիսուս Քրիստոսի խոսքերեն ուրեմն ընթերցումներ կգադարվի, և աղոտներ, որոնց ընդմեջ են, մենք կհայցենք իրենց բարեխոսությունը իր հայրենիքին համար և ամբողջ հայության համար։ Ադեն, որ մեր արդար իրավունքին դատաբարդությունը և հադությունը չեն գադարված, պիտի շարունակենք հիշել և հիշեցնել։ Մենք, որպես բանջարեր, նահատակներու հիշատակին հավատարիմ հայրենիքին, սրբատասված զոհերուն, բարդավորված ենք բանջարության երթը շարունակելու։ Պիտի շարունակենք մեր արդար պայքարը հանուն ողջ հայության, արժանապատվության և Արցախի վերականգնման։
Բանչադրությունը Թարուս Աս Անկրվանին նոր ուղություններով է որ պետք է ելնա։ Բանչադրության գլխավոր միտքը գտնելու համար հադուցումի քաղաքականության մեջ ես իբրև նոր ծերունդի երդասարդ Գարդիկով Սվորզինվինգ ամենաբարձր գիտակցությունով եւ ուսումով եւ զարգացումով։ Ահա որ փամը այնտեղ կկատարվի մութի մեջ։ Թժոխային այս դրամ ինչպես կրնաբաթմվիլ։ Ասկմա ամբողջ խորեցեք Երեք կապրեր, կոքորեր, միտքը լույսին գպանար, և տակավին սիրդը հույսին։ Ահա որ փամը այնտեղ կկատարվի մութի մեջ, գսպաննեն ասկմը այնտեղ, որ կյանք ուներ և շնոր, ուներ հանճարն ապրելու, նորոգելու ալինքսինք, կեղեցկացա ձեր տակավ, ու թարմացա ձեր որքան, և այդ ասկը մերինն էր, ու գսպաննեն զայն հիմա, զայն գսպաննեն, օգնություն, օգնություն, օգնություն։ Մեծ եղերնի, 1.5 միլիոն նահատակներու հիշադակը վար բահելու, հարկանքի մեր դուրքը մատուցանելու, հայոց ցեղասպանությունը բոլորին գոմե ճանաչելի դարձնելու, և մանավանդ հադուցում բանջելու համար, մեր բայկարը պետք է լա շարունակական եւ մեր արչեւ կանգնած մարդահրավերներու հաղթահարում հարգ է որ մեր քաղաքապարախոսության մաս կազմէ։ Առանց բայկարի եւ առանց ծրագրված աշխատանք տանելու անհնար է իրականացնել ինչ որ մենք կուզենք եւ այդ գործընթացին պետք է որ մասնակցին բոլորը գազմագերբված եւ ծրագրված որոշումներով։ Աբրիլյան ոգեկոչման հանդիսությունը սկսավ Սուրյո Հանրապետության և Հայաստանի Հանրապետության քայլերքներով։ Գեղարվեստական հայդակրի մասնակցած էին Լաթաքիո մեջ գործող բոլոր միությունները։ Օրվան պատգամը փոխանցեց Դիար Բարքև Ավաքյան, Հալեբեն ժամանած Քարեն Եփե ասկային ջեմարանեն շրջանավարտ, ասկային ցանկեն ներս ունեցած է Փեղուն կորձունեություն։ Հոս հարգ է հավանորեն հիշեցնելու, որ Թուրքիան ցեղասպանություն գործած էր հողի համար։ Եթե ոմանք անհասկնալի վերլուծական շնորհներով գզադեն երկու հարցերը, առնվազն Թուրքիան գիտե, որ անոնք անպայժանելի են։ Թուրքիան ատմոսֆերը գործազեր իրականացնելու համար համատրկական երազը զոր համառորեն գետաբնթե մինչև այսօր, անցյալին թե այսօր։
անհերկելի իրողության լույսինդակ, մեկնելով պատմության իրավ ընբռնում են մեր բանջները Թուրքիային և արտարեն և անժխտելի իրավունք։ Որպես տետրական և ոչ թե ժխտական դրամապանությամբ կներկայանան հայու անունով թրկամետ որոշ շերտավորումի, փողերախումբի պատկանող զզվելի ցայներ, որոնք կփորձեն հարցին տալ ոչ իրական իրավունք։ Հայդակրին բացումը գադարեց օրվա պեմավար դիգին ֆիմի Քյուրքչյան Լնտյան։ Ուվեր գացա ես, որ մեր հայրենի օրենքովը հին, վերջին հանքիստը գարթամ իմ ասքի անպախտ զոհերին, որ շեն ու քաղաք, որ սար ու հովիտ, որ ձովից ձով, մարած, մերած, թրված ու թրված հազար հազարով։ Հայկական բարեգործական ընդհանուր միության հայ երիտասարդաց ընկերակցությունը ներկայացուց Սիամանտոյի Բոեզյան, որ կընդգրկե գարկմը բանասիրություններ մասնակցությամբ Կիլիկիա Բարախումբի և Քարուն Երջախումբին։ Ով ծաղի քացեր թխում, խորովվեց թոնրի ծխում, ով հասել ուխտատեղին, վարել էր մոմը տեղին, մոմի թեմ իջել էր ձունր, ու հայցում էր աստծուն, որ պաշխի մի լաջ տղա, իր արյամբ մոմը մարեց, չավարդած դեր քեզ մեղան, Քարունա ցունա արել։ Աբրիլյան Եղերնի նվիրված պատկեր «Հավերժություն խորակրով» գնդկրգեր բար, ասմունք և գենտանի պատկեր, մասնակցությամբ Սուրյո Օգնության Խաչի Շուշի մասնաջյուղ, համասկայինի Քեղարդ Վարախումբ, Սուրյո Երիտասարդական Միության Գայձակ մասնաջյուղ և Սուրյո Բադանեկան Միության Արցախ մասնաջյուղ։ Ես տեսա մոխրագույտի վերածված բարդես քաղաքի մեջներ, թիակները թիզված էին մինչև գատարը ծարերուն, և չուրերեն, աղբյուրներեն, արուներեն ու ջամպեն, ցեր արունին գարգաչունն պոստացան, թեր ականչիս իր վրեժնը հավասիք, կխոսի։ Շարժեցի, պետք է բարեք գորնար խուժանը մոլեքին, մինչև ձեր մահը պետք է բարեք, թու կան հավատ կեղեցիքներ, գուրցկերնին պած պետք է բարեք, մեզ ժպտելով և անգրդունչ, հոգնությունը ձեզ համար չէ, ոչ ալամոտը ձեզ համար, ըստրուկներ եք պետք է բարեք, և մեր գանդամ և հոլանի, մինչև ձեր մահը պետք է բարեք, բակշոդորեն և ծովությամբ։ Այց ով պիտի թերե, ով պիտի թերե ըստ է, կուսր պազան մոխիր էտ ապմը մոխիր, մահվանս օրը իմ դրդում թակաղիս մեջ, հայրենիքս երկողի իմ աջունի խառնելու, ապմը մոխիր աջունիս հետ հայրենի դուն, ապմը մոխիր կու մոխիր էտ ով պիտի պերե, կու հիշադակետ, կու ծապետ, կու անցյալետ, ապմը մոխիր իմ սրտիս վրանցանելու, հետո ճահոմը պրգեցուցին մեր մարմինները հարցնելու, և արցխացած թիակները բարին մեջ են թևի մահը կլորեցան,
ծար հուրանքես պատուհան իմ թերգերը փոթորի գիմը մեզ փագելով իմ մենավոր մերյալիս մոդենալով հարցուցի ինչպես փորել այս աչքերս ինչպես փորել ասեին եւ մտածումովս եւ զայրուրդովս ձեր ցավերում ամենախոր արմատները չափեցի տեսա որ ձեր բրգություն մուրացող կոբիկ ոտքերը ավերակներում ուխիրներեն այրեցան տեսա որ ցուկ արցունքի մեջ երջանի գեիք եւ կենսապեր գրվին թե մահապեք տեսա որ արդարությունը ստեղ ձեր պետք էր եւ ազատությունը մոլեգնա պարհապշտագել մենք մարդիկներն ենք գտել մենք փամփուշներն ենք գսեն մենք հուշն ենք վիշտն ենք պահանցքն ենք հոցն ենք զիրանի ձարն ենք մենք եւ մեր թաշկերուն ամգես բողոքն ենք գտերքն ենք ու գսենք գսենք եւ գսենք երբ կյանք կարարենք Հայաստան ենք մենք անթաշատ ենք մենք մենք արեքատն ենք բայց նաև մահն ենք մամիկի հովն ենք բարդ աղջիկների խենթաղեցանքն ենք մանուկի երգն ենք անվրեպ խվող հայտուկի խոսքն ենք եւ մեր թաշկերուն անգես բողոքն ենք մենք բադարակն ենք գսեն ու երգեն երգեն ու գսեն եւ թարցյալ ընդիր խումբեր գդացնեն Արժանապատիվ Տեր Վասկեն Քահանա-Քոշկերյան, հոգևոր հովիվ Լատակիո և Ձովեզերիա շրջանին, փոխանցեց օրվա պատկամը և բահբանիչով փակեց օրվա հանդիսությունը։ Մենք պիտի հաղթենք աշխարհին, երբ ունենանք դոգում կամք, գհետևինք ամբողջական հայությամբ, ըստ և Հայաստան, մեկ տեսլականի, մեկ քաղաքարի, որն է հայրենիքի ազատությունը եւ մեր փյուրավոր միլիոնավոր նահատակներու արյան պահանջատիությունը մեր արժանապատվությունը ձեռք բերել այնադենե որ մենք կարճորեն մեր հավատքի արարիչին մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի նման պիտի ասենք մենք հաղթեցինք աշխարհին մենք հաղթեցինք թշնամին Թուրքին ու Ազերիին այո շատ այսպես փայլուն չէ մեր ներկան որ գաբրինք իբրև հայ եւ հայրենիք նոր մարդահրավերներ գաստրինք արցախյան վերջին պատերազմեն եւ գաստրինք ընդհանուր աշխարհի մեջ դեր ունեցող դակնապներեն եւ այստեղ ինչպես օրսի նոր մարդահրավեր եւ մարդահրավերներ մեզի կմնասիրելիներ մեկ բրունց կլալ մեկ միտք ընլալ, մեկ հոգի ընլալ, իրար սիրելով, իրար լսելով, իբրև ժողովուրդ, իբրև պետականություն, իբրև բանակ, իբրև եկեղեցի, որպեսի գրնանք հաղթահարել եւ գրգին անգամ մեր մոխիրներեն վերեստին ծնիլ ու ծաղկին սիրելներ։ Այս մեր ճակատագիրն է։ Այլևս լոզունքներու դեղ չի մեր դյանքի մեջ, այլ աշխատանք և գործ իրագործել մեր նպատակը, որն է արդարտադ մեր սիրելիներ։ Հայտադը մեր արդար իրավունքներում բանջարդությունն է եւ անոր հասնելու մեր հաստատակամությունը։ Նաեւ մեր փոքր շրջանը հետամուտ է վերոհիշյալ քաղաքապարներու իրականացման գործընթացին, որուն համար չանք չի խնայվիր։ Այս իմաստով հույսով ենք, որ թարցյալ պիտի հանդիպինք եւ ցեզի դեղյակ պահենք մեր աշխատանքներում մասին։ Ցեզ հետեր Հերմիկ Տողրամաճյան Կապրիելյան, Հայ Հորիզոն, Լատակիա։
Ուրախ ենք հայտարարելու, թե Մոնտրեալի հայ գետրոնի Արթո եւ Ալիս Մարկարյան ճաշասրահը գվերապանա իր դռները մայիս 20-ին սկսյալ ամեն ուրբաթ երեկո ժամը 6-ին, ձեզ մատուցելով շաբաթական նոր ճաշացուցակ։ Ձեր սեղանները կարելի է ապահովել հեռացայնելով 514-653-8870 TV-ին, բարի վայելում և բարի ախորժակ։Սալի մոտորկի մեջ նագնաց մեր նավի գոնես մեզ ապահով ապծովի Բարի երեկո, այսօր հավաքված են հայորդիներ Բուրչամուդի մեջ հայ հեղափոխական տասնակցության գազմագերված միտինգին Լիբանանի երեսփոխանական ընտրություններու նախորիագին զորավիկ կանգնելու հայությունը ներկայացնող եւ անոր իրավունքները պաշտպանող մեր տեխնազուներուն Ամբացուցելու ժողովուրդին, որ Լիբանանի հայ համայնքին ճշգրիտ ներկայացուցիչը հայ հեղափոխական տասնակցությունն է։ Լման աշխարը, եթե կարգոծե տասնակցության, միշտ եւ միշտ հաղթական պիտի ելնենք։ Այդ օր համար մենք այսօր ներկա ենք ոս եւ գիրագի կվենները հայ հեղափոխական տասնակցության տեխնազուներուն։ Ես հավարտեմ որայեմ։ Ես երբ մեծամ երեսփոխական տեխնազու մի դլամ։ Մենք միշտ տասնակցության հետ ենք։ Մենք հայերուն պաշտպանին հետ ենք միշտ։ Պայքարեցան գաբրելու, գաբրինք պայքարելով։ Մենք պիտի կանգ մեր այոնը սելու, որ Լիբանանի հայությունը այս ժողովրդին և այս հայրենիքին համար
կարուստեն մինչև այսօր աշխատած է միայն լիպարանի վերագրկնումին համար, միայն լիպարանի ամբողջականության պահպանման համար։ Իպրև քաղաքացի, լիպանանցի, ձեր ձեռքի դալով ուժեղ պիտի հաղթենք Աստուծո կամքով։ Գեցե տաշնակցությունը։ Միշտ պետք է զորավի կանգնենք տաշնակցության, քանի որ տաշնակցությունը միակ երաշխավորն է, որ լիպանահայությունը մնա միահամուր և ուժեղ։ Տաշնակցությունն է մեզ միացնողը։ Գեցե տաշնակցությունը, գեցե ազատ անկախ լիպանանը։ Այսօր մեզ համար շատ պարզ է, որ Օդար հողի վրա մի փոքրիկ Հայաստան է ստեղծել լիպանահայությունը, և բնականաբար մեր ավանդական գուսակցությունները բոլոր իրենց ներդրումը ունեցել են, բայց հատկանշական է և հատուկ է հայ հեղափոխական դաշնակցության դերը ամբողջ սփյուռքում և հատկապես Լիբանանում, այնպես որ ես կարծում եմ ճիշտ է ընդրել այն ուժին, ոչ թե խոստանում է անձնական խնդիրները լուծել, այլ որ խոստանում է և նաև իր ապրածով, իր հետագիծով ցույց է տվել, որ իր համար ազգային ինքնությունը պահել, հային իր տեսակի մեջ պահել, իր ավանդույթների մեջ պահել, դա է կարևոր խնդիրը, այնպես որ կարծում եմ սա հաղթանակ է։ Չամբ եւ նույն հավատքով հայությունը պիտի ուղղի իր գիտակցության կվենդալու եւ հայ քաղուտին ցայնը լսելի դարձնելու Լիբանանի մեջ։ Ձեզի հետ էր Նարեկ Յուրքչյան, Հայ Հորիզոն, Լիբանան։ Ուրախ ենք հայտարարելու, թե մայիս 16-ին գայացած Լիբանանի երեսփոխանական ընտրություններուն ընդրվեցան հայ հեղափոխական դաշնակցության կողմի առաջադրված 3 տեխնազուներ՝ Հակոբ Փակրադունի, Հակոբ Տերզյան եւ Ջորջ Բուչիկյան։ Ուրախ ենք հայտարարելու, թե Մոնտրեալի հայ գետրոնի Արթո և Ալիս Մարկարյան ճաշասրահի չորեքշաբթի գիշերվա ավանդական ճաշացուցակը դարձյալ պիտի վայելեք մայիս 25-ին սկսյալ։ Ձեր սեղանները կարելի է ապահովել կամ Արաքումի բարակային աբսպրանքները կատարել մինչև երեքշաբթի երեկոյան ժամը 10-ը, հեռացայնելով 514-653-8870 թիվին։ Բարյա խորժակ։